Ինչ պայմանավորվածություն է ձեր բերվել։ Պայմանավորվածության մասին Լավրովի հետ մենք հայտարարեցինք մամլոյացուցիչի ժամանակ, որևէ գաղտնի բան չկա։ Այսօր բանակցություններին լուրջ վնաս է հասցվել ռազմական լայնածավալ գործողություններով ագրեսիվ ադրբեջանի կողմից եւ պետք է համատեղ երանախագահների հետ, միջազգային հանրության հետ ջանքեր գործադրենք, որ այդ հարված, որը հասցրել էր քաղաք կարգավորմանը բանակցություններին, հնարավոր լինի հաղթահարել, չնայած շատ դժվար է հաղթահարել, որովհետեւ կան զոհեր, իսկ դա անվերականգնելի է։ Եվ միջազգային հանրությունը դրանով է զբաղված, որպեսզի հնարավոր լինի Ադրբեջանին կարգի հրավիրել եւ բերել կառուցողական դաշտ, որպեսզի հնարավոր լինի բանակցությունները շարունակել։ Ինչ փաթեթ, որովհետեւ բանակցություններին որևէ այլ ընտրանք չկա։ Փաթեթ գոյություն չունի եւ Լավրովը դրա մասին նաեւ հայտարարեց։ Եվ շինցու ինչ որ հարցեր եւ շինցու ինչ որ բաներ պետք չի տալ։ Իսկ ինչ առաջարկ։ Ասեկոսների վրա հիմնված ինչ որ այսպիսի եզրակացություններ անել իմաստ չունի։ Լավրովը ինքը հայտարարեց, որ այսօր պետք է ջանքերը ուղված լինեն հետաքննության մեխանիզմի ստեղծմանը, այլ միջոցների հայթայթմանը, որպեսի կայունություն ստեղծվի, որպեսի ապահովվի անվտանգությունը տարածաշրջանում եւ հնարավոր լինի ավելի հարմար եւ ավելի նպաստավոր պայմաններում բանակցությունները շարունակել։ Սա է ասել Լավրովը, ինչ առաջարկներ էր բերել պարոն նախարար։ Որը արդեն 5-րդ անգամ եք հարցնում առաջարկներ կամ հարցնում եք ինչ որ փաթեթի մասին։ Այդպիսի փաթեթ Լավրովը չի բերել։ Իսկ փոխզիջումների մասին խոսք գնացել է։ Ինչ փոխզիջումների մասին, երբ որ առաջարկների հետ կապված։ Այդպիսի բան չի քննարկվել Լավրովի այցելության ժամանակ։ Իսկ ընդհանրապես կան առաջարկներ երանախագահների կողմից, որոնք արվել էին 5 հայտարարության մեջ, 5 հայտարարությունների մեջ, նախագաների մակարդակով, Ռուսաստանի, Միացյալ Նահանգների, Ֆրանսիայի հայտնի հայտարարությունները, որոնց հիման վրա Հայաստանը բազմիցս հայտարարել է, որ կարող է գնալ շարունակել բանակցությունները, գնալ կարգավորմանը, իսկ Ադրբեջանը անտեսում է։ Սա է իրականությունը, եւ սա է պատճառը, որ պետք է միջազգային հանրությունը փորձի հնարավորինս անել, որպեսզի Ադրբեջանին բերի կառուցողական դաշտ։ Բայց կարգավորումը տարածքների հաշվին, պարոն Նալբանդյան։ Կարգավորումը այն է, ինչ որ հայտարարվել էր բազմիցս Հանրապետության նախագահի կողմից եւ նաեւ արտգործնախարարի կողմից, ինչ որ նոր բաներ պետք չի հնարել, այն առաջարկները, որոնք արվել էին, եթե դրանք ձեռնտու լինեին Ադրբեջանին, ապա չէր մտնի այս փակուղի եւ չէր գնալ այս գործողությունների։ Ծախողվեց բանակցություններում, դրա համար փորձեց ռազմական ճանապարհով ինչ-որ լուծումներ գտնել, ռազմական ճանապարհով էլ ծախողվեց։ Ստիպված է լինելու վերադառնալ բանակցությունների սեղան, որտեղ այլ ընտրանք չկա, այլ ճանապարհ չկա, բանակցությունները պետք է շարունակեն։ Շնորհակալություն, շնորհակալություն պարոն նախարար, շնորհակալություն։ Կարսկզբից շրելես ամբողջ։